Pare lui spere bolurin, pare zes. Hukneci, mer hanrapetutyunum tirogh iravichake te voroshetsi aranznanal, mekusanal iharke, yev stertsetsi ayspisi phokrik vararan, vor karoghanam im senyakum ashkhatel. Shat tsurt e arten, dektemberi 3-ն է, եւ հա փոքրիկ վարարանա, որ ունի այսպիսի կափարիչ, ստեղծել եմ ինչից, կացայից, որ տիկինս է նավիրել, ճաշել կացա, եւ լվացքի ավտոմատ վարարանի չորացնող այդ պտտվող մասը, որ ալյումինից է, կտրեցի, այսպես պատուհան բացեցի, ահա, այսպես պետլիների վրա, եւ հիմա այսպես փոքրիկ ծաղիկները գցում եմ մեջը եւ ինքը շատ լավ այրվում է այսպես ու ջերմաստիճանը բավականին լավ է պահպանվում չեմ կարողանում այլևս համբերել ներվերս չեն դիմանում եւ այդ մեծ կացա Լվացքի մեքենայի ավտոմատ մեքենայի քամիչը, պտտվող քամիչը եւ այստեղ էլ մի փոքր կացա է, որի մեջ անցք եմ բացել, նստեցրել եմ մեջը, այսպես ծխնելույսով դուրս է գալիս, դուրս։ Այս սենյակի համար բավարար ջերմություն է ստեղծվում եւ այս պայմաններում կարելի արդեն աշխատել, այսպես, այսպես իմ աշխատանքներն ինչպես գիտեք Ձերքի աշխատանքները ներքևում չեմ կարողանել եւ հա այդ աշխատանքների մի մասն էլ այստեղ միջանցք եմ հանել ահա այսպես այս Ղարաբաղյան իրադարձությունների Արցախի իրադարձությունների ժամանակ այսպես խաչեր ստեղծեցի այսպես պատկերներով ահա Հիսուսով շարունակում եմ նաեւ այս իմ Ահա, այս հեռախոսի տակդիրները, սրանք, ահա, այս, ահա, զարդատուպը, եվ այսպես հրեշտակնել եմ պատրաստում, որ ներվերս հանգստանում այս ցիտիկը կոճղերից է, այսպես շարունակ, այս իմ սենյակն է, որտեղ հիմա բավականին կտաքանա երևի եւ ես հանգիստ կաշխատեմ այսպես խորհուրդ եմ տալիս բոլորին ովքեր չգիտեն ինչ անեն ինչ որ աշխատանք անեն դե թոշակարու եմ աշխատանք չկա որոշել եմ այսպես այս վառարանով ապահովել իմ ջերմությունը որտեղ ուրիշ միջոց չունեմ գազ չկա էլեկտրոէներգիան շատ թանկ է նստում Իսկ այսպեսի մինի վարարան ունենալը հրաշք բան է, այնպես է տաքանում չեք պատկերացնում, հիմա ջերմաչափը կմոտեցնեմ, տեսեք ինչ ջերմաստիճան է ստեղծվում, աստիճանաբար բարձրանում է ջերմությունը, Որս բան է վարարանի մոտ բարձր կլինի, բայց մի քիչ ժամից այս սենյակում տանելի ջերմաստիճան կլինի, եւ ես կկարողանամ աշխատել, Վերջը մի քիչ հետո կչապեմ, 3 փորձարկումից հետո այս սենյակում արդեն 20 աստիճան էր, 20 աստիճան, վարարան, մինի վարարան, որ շատ հարմար է, անցքեր կան այդ քամիչի ներքևում, ածուխը վառված մասը թափում է այս կացայի մեջ, կացայի ցանում եմ, թափում եմ, հետո նորից այսպես, տաքանում եմ այսպես, այսքան, մի քիչ հետո ջերմաստիճանը կչափենք, տեսնենք ինչքան է,
Անցել են ամենը 15-20 րոպե։ Եվ ահա սենյակում ստեղծվել է այնպիսի ջերմաստիճան, որ նույնիսկ կարմրել է վարարանի հետ դուրս եկով խողովակը, այսպիսի փայտիկներ, ահա, այսպիսի։ Նախորդ պատրաստել եմ, գցում եմ մեջը, այսպիսի։ Փակենք կափարիչը եւ տեսնենք ինչ ջերմաստիճան է ստեղծվել այստեղ։ Արդեն մոտենում է 20 աստիճանին։ Այստեղ վարարանի մոտ է իհարկե, այստեղ 18 աստիճան։ Եվ այսպես վարարան ներվերը հանգստացնելու համար ես էլ համակարգիչ հետ քանդել եմ, համակարգչից այդ մասից զամբյուղ եմ ստեղծել, փայտեր տեղափոխելու համար, այսպես։ Եվ այսպես նորից կրկնեմ, հա, ուրեմն լվացքի մեքենայի ավտոմատ սովետական քամիչն է, կացա, փոքրիկ կացան, որի ծխնելուց նեմյանում, ծխնելուց, եւ վարանը պատրաստ է, այստեղ պետլի եմ դրել, այսպես, պետլի եմ դրել, որ վարանը բացվի, փակվի, այսպես, եւ այսպես, ջերմությունը պատրաստ է, կարելի աշխատել, այսպես, վարարանս, եւ ես, ես էլ, հա, իմ նկարն է երիտասարդ ժամանակ, տիկինս եւ Պապյանը, այսպես, շատ է արդեն ջերմությունը, երևի վարարան չթողնեմ էլ վարվի, չթողնեմ, որ վարարանը շատ տաքանա, որտեվ կարող է վտանգավոր լինել, չեմ ստուգել դեռ ինչ կարող է լինել, բայց բավական է արդեն, ինչքան է? Դե բավարար ջերմություն է ստեղծում, մի 3-20 աստիճանի պես մի բան էր, այսպես։ Հրապարակներից, փողոցներից եկեք տուն և ստեղծեք ձեզ համար աշխատանք, հատկապես թոշակառուներին է վերաբերվում։